Մարտի 1-ի 10 սպանությունները շարունակում են մնալ չբացահայտված։ Երկու ամիս առաջ հայտարարվեց, որ սպանություններից մեկի կասկածանքով մեկ անձ ձերբակալվել է, որը հետագայում նաև կալանավորվեց։ Մինչ տարբեր կարծիքներ էին հնչում, որ սառույցը տեղից շարժվում է և ՀԿՑ-ին կհաջողվի 11 տարի առաջ կատարված սպանությունների հանգամանքներն ու պատասխանատուներին ջրի երես հանել, երեկ պարզ դարձավ, որ Մարտի 1-ի գործի շրջանակում սպանության վեգադրանքով կալանավորված Գեղան Պետրոսյանը ԱԱՑ մեկուսարանից ազատ է արձակվել։ Ավելին, այս գործով փաստաբան Վաղարշակ Գևորգյանը ֆակտրեյմի հետ զրույցում չբացառեց, որ այս քրեական գործն առաջիկայում կկարճվի։ Ես կարծում եմ, որ այդ քնչական գործողությունները նպատակ կհետապնդեն քրեական հետապնդումը դադարեցնելու ուղղված, որովհետև իմ կարծիքով ձեռբերված փաստական տվյալները, այսօրվա դրությամբ ձեռբերված փաստական տվյալները բավարար են այդպիսի որոշում կայացնելու համար, համենայն դեպս բավարար զանգված ձեռք չի բերվել ապացույցների, որոնք վարիթն իրականացնող մարմնին հնարավորություն կտան հետագայում այդ առաջադրված մեղադրանքը պահպանելու համար։ Գեղան Պետրոսյանը 2008 թվականի մարտի 1-ի դրությամբ եղել է Հայաստանի ոստիկանության զորքերի հրամանատարի տեղակալ։ Նա մեղադրվում է ցուցարար Զաքար Հովանիսյանի սպանության համար, մինչդեռ Պետրոսյանը իրեն առաջադրված մեղադրանքը չի ընդունում։ Պաշտպանը պնդում է, հատուկ քնչական ծառայությունը քրեական գործ հարուցելիս դրսևորել է շտապողականություն։ Կարծում եմ, շտապողականությունը հանգեցրեց նրան, որ առաջադրվեց մեղադրանք, որն իմ համոզմամբ անհիմն է։ 2008 թվականի մարտի 1-ի դեպքերի ընթացքում սպանված 31-ամյա Զաքար Հովանիսյանը վիրավորվել էր Մաշտոցի Պողոտայում տեղի ունեցած բախումների ժամանակ։ Նա տեղափոխվել է հիվանդանոց, բայց վիրահատվելուց հետո գիտակցության չգալով մահացել էր։ Փաստաբան Վաղարշակ Գևորգյանը ասաց, որ սպանության օրը Գեղան Պետրոսյանը գտնվել է Լեոյի փողոցում և նրան նման մեղադրանք չէր կարող առաջադրվել։ Պաշտպանը ֆակտրեմին նաև հայտնեց, որ փորձակնության ընթացքում հետազոտվել են պարկուչները, որի արդյունքում նույնականացում չի հայտնաբերվել սպանվածի մարմնու մարկափամփուշտի և Գեղան Պետրոսյանի հրազենի փամփուշտների միջև։ Ասաց, մեկ ցուցմունքի հիման վրա նման քրեական գործի հարուցումը բացարձակական հիմն է։ Իրավապաշտպան Վարդան Հարությունյանը ողջունելի է համարում այն, որ ստեղծված իրավիճակում հատուկ քնչական ծառայությունը անձին կրկին կալանավորելու միջնորդությամբ հանդես չի եկել։ Երբ որ ՀԿՑ-ն չմտավ խափանման միջոցը շարունակելու պահանջով, դա ցույց է տալիս, որ նպատակը ոչ թե անպայման ինչ-որ աշխատանք ցույց տալն է, այլ օրենքի տառին և ոգուն համաձայն ընդանալը և գործի բացահայտման ուղղությամբ ճշգրիտ քայլեր կատարելն է։ Հակառակ դեպքում, ինչպես մեզանում եղել է նախկինում, արհեստական խոչընդոտներ կստեղծեին, որպեսզի մարդը դուրս չգա, կփորձեին ինչ-որ զարտողի ճանապարհներով, սա խոսում է այն մասին, որ սա արդեն դրական է։ Իրավապաշտպանը, սակայն, հատուկ քնչական ծառայությանը հուշում է, որ որքան ժամանակն անցնում է, այնքան ավելի է քչանում մարտի 1-ի սպանությունները բացահայտելու հնարավորությունը։ Ես կարծում եմ դանդաղ է ընթանում, նախաքննական մարմինն ինքն է որոշում ինչ քայլերով, ինչ հերթականությամբ գնա, այլ խնդիր է, որ ես այլ քայլեր և այլ հերթականություն ունեմ պատկերացրել միշտ, բայց հիմա նրանք անում են այն, ինչ որ նրանք են անում և նրանց անելիքն է։ Մարտի 1-ի գործի բուն բացահայտման ուղղված քայլերի մասին իրավապաշտպանը ասաց, ընթացքը դանդաղ է, բայց որոշակի տեղաշարժ կա։